բացիթեր, դու ես միայն պարգևում անսահմանսեր, պարգև արարիչ, աղբյուր ես կյանքի, միակ Հայրոսն ես դու փրկության ջանքին։ Էլում փնտրեմ ես, քեզնից բացիթեր, դու ես միայն պարգևում անսահմանսեր, պարգև արարիչ, աղբյուր ես կյանքի, միակ Հայրոսն ես դու փրկության ջանքին։ Դու իմ հոգուս հրկություն, Տեր Հիսուս հարմարություն, քեզ փնտրելու շահիդում, դու ինձ եղածրաջություն, էլում փնտրեմ ես, քեզնից բացիթեր, դու ես միայն պարգևում անսահմանսեր, պարգև արարիչ, աղբյուր ես կյանքի, միակ Հայրոսն ես դու փրկության ջանքին։ Էլում փնտրեմ ես, քեզնից բացիթեր, դու ես միայն պարգևում անսահմանսեր, պարգև արարիչ, աղբյուր ես կյանքի, միակ Հայրոսն ես դու փրկության ջանքին։ Իմ հուսահատ մտքերում արևես դու շոշում, ջերմացնում ես իմ մոտին, խոսքերով ով իմացնում, էլում փնտրեմ ես, քեզնից բացիթեր, դու ես միայն պարգևում անսահմանսեր, պարգև արարիչ, աղբյուր ես կյանքի, միակ Հայրոսն ես դու փրկության ջանքին։ Էլում փնտրեմ ես, քեզնից բացիթեր, դու ես միայն պարգևում անսահմանսեր, պարգև արարիչ, աղբյուր ես կյանքի, միակ Հայրոսն ես դու փրկության ջանքին։ Դու ապրում ես հավիտյան, Տեր Հիսուս աշխարհում, գարուսները տան նման, բերում են ինձ ինորում։ Գերեզմանին լույս իջնի, կամ էլ որոշ պարագաներում գերեզմանիդ լույս իջնի, վրատ լույս իջնի, Աստված հոգին լուսավորի, լույս, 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 ում համար են ասում, մահացածի համար, տարբեր այլ խոսքերով են ասում, օղորմի, գոնե ճիշտ ասել, ողորմի, բայց ով ողորմի, ում ողորմի, օդի մեջ է, չգիտեն մարդիկ։ Եթե այս կյանքի մեջ Աստված մեկին չի ողորմել, արդեն ուշ է, որտեղ մարդու սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո գալիս է դատաստան։ Ի՞նչն է պատճառը, որ ժողովուրդը հոգեորապես այսքան տգետ է։ Պատասխանը տալու համար հստակեցնենք, ոչ թե ինչը, այլ ով։ Ով է պատճառը, որ ժողովուրդը այսպիսի վիճակի մեջ է, նրանք ովքեր ի պաշտոնե իրենց որպես մենաշնոր են համարում, որ դարեր շարունակ իրենք ժողովրդին հոգեորապես կրթել են և կրթում են մինչև այսօր, որ նրանք են, որ Աստծո խոսքը պիտի սովորեցնեն մարդկանց, բայց իրականության մեջ հեքիաթներ և առասպելներ են պատմում, մարդահնար ավանդություններ, ճիշտ Պողոս առաքյալի հռոմեացիներին գրվածին համապատասխան, վստահություն ունեն, թե կույրերին առաջնորդ են, խավարածներին լույս են, անմիտներին խրատ տվող են, տղայոց վարժապետ են, բայց ձախողել են բոլոր առումներով։ Դրա համար էլ մարդիկ ասում են, գերեզմանին
լույս իջնի, եւ եթե այդ անձնավորությունը հասարակության կողմից ճանաչված մի անձնավորություն է, public figure է, հա? Ամեն քայլափոխի լսում ես այդ բանը։ Շատ լավ մարդ էր, գերեզմանին թող լույս իջնի, Աստված հոգին լուսավորի։ Օդի մեջ դատարկ, պարապ խոսքեր, որոնք իրականություն երբեք չեն դառնում։ Լավ, ինչ լույս իջնի, արևի լույսը, թե էլեկտրական լույսը։ Մենք գործածում են լույս, ինչ լույս, բացատրությունը չունեն։ Այդ ասված բոլոր խոսքերն էլ կատարյալ անմտություն են։ Եթե խոսում ենք լույսի մասին, իրական լույսի, ճշմարիտ եւ հավիտենական լույսի մասին պիտի խոսենք։ Սկսենք հենց սկզբից երկինք ու երկիր ստեղծող Տեր Հիսուս Քրիստոսի ճշմարիտ խոսքերով Հովանու ավետարան 8-րդ գլուխ 12-ից 20 համարները։ Հիսուս նորեն խոսեց նրանց եւ ասավ. Ես եմ աշխարհի լույսը, նա որ իմ ետևից կգա, խավարի մեջ պիտի չքայլե, հապա կենաց լույսը պիտի ունենա։ Իսկ փարիսեցիները սին անոր. Դու քո անձիդ համար կվկայես, քո վկայությունը ճշմարիտ չէ։ Պատասխան տվեց Հիսուս եւ ասավ անոնց. Թեև ես իմ անձիս համար կվկայեմ, բայց իմ վկայությունը ճշմարիտ է։ Վասնզի գիտեմ ուր կե եկա, ուր կերթամ, իսկ դուք չգիտեք, որտեղից եք գալիս եւ ուր եք գնում։ Դուք մարմնին նայելով դատաստան կնեք, ես բնավ մեկը չեմ դատեր։ Թեև դատելու լամ, իմ դատաստանս ճշմարիտ է, վասնզի ես մենակ չեմ, հապա ես եւ հայրը, որ զիս ղրկեց։ Ձեր օրենքի մեջ ալ գրված է, թե երկու մարդու վկայություն ճշմարիտ է։ Օրինաց 17:6-ը։ Ես եմ ու իմ անձիս համար կվկայեմ ու հայրն ալ, որ զիս ղրկեց կվկայի ինձ համար։ Այն ատեն ասեցին անոր. Ուր է քո հայրդ։ Հիսուս պատասխան տվավ. Ոչ ինձ եք ճանաչում, ոչ էլ իմ հորս, եթե ինձ ճանաչեիք, իմ հորս էլ պիտի ճանաչեիք։ Ուրեմն ճշմարիտ Աստծուն ճանաչելու միակ միջոցը Հիսուս Քրիստոսի անձը ճանաչելն է, որպես փրկիչ, որպես Տեր, որպես Աստված։ Հիսուս այս խոսքերը խոսեցավ գանձատունը, երբ տաճարի մեջ կսովորեցներ եւ մեկը չբռնեց զանիկա, վասնզի դեռ անոր ժամանակը հասած չէր։ Հիսուս ասաց. Ես եմ աշխարհի լույսը։ Առաջի հայացքից կարծես թե անորոշ մի բան է, չէ՞։ Մենք լույսի ինչ տեսակներ գիտենք։ Աստծո ստեղծած արևի լույսը, որ ցերեկը լուսավորում է, նաև գիշերով լուսնի լույսը, որ ինքը իրենից լույս չունի, բայց վերցնում է արևից եւ անդրադարձնում է գիշերվա ժամերին, եւ նաեւ բյուրավոր աստղերը, գազային գոյացություններ են սրանք, եւ եթե պարսկա գիշերը կամ բարձր տեղերում ենք այդ աստղերի լույսը բարձորոշ տեսնում ենք, նաեւ էլեկտրական լույսը, այսքանից ավելի գիտեք, այդ բոլորը կարող եք նման բաներ ավելացնել, մոմի լույսը եւ այլն, բայց մեր գլխավոր թիրախը կանք։ Այդ ամենը եւ դրանցից ոչ մեկը Տեր Հիսուսի հետ կապ չունի։ Հիսուս ասաց. Ես եմ լույսը, ինչ է սա նշանակում։ Հիսուս անձնավորեց լույսը 300 անգամից ավելի Սուրբ գրքում գրված է ես եմ, Աստված վկայում է ես եմ։ Եվ դրանցից ամենաակնառուն ելից 3-րդ գլուխ 14 համար։ Աստված Մովսեսին ուղարկեց ասելով գնա, որպեսզի իմ ժողովրդիս գերությունից ազատես։ Մովսես պատճառներ էր փնտրում չգնալու համար։ Ես թոթովախոս եմ, հետո էլ ասաց, եթե գնամ ու ինձ հարցնեն, ասեն, ինչ է Աստծո անունը, ինչ պատասխանեմ։ Աստված ասաց. Գնա եւ ասա. Ես եմ, որ են, որ ի հավիտենից
ձեզ հետ խոսեցի, ձեզ հետ գործեցի, ձեր կյանքերի մեջ այդքան բաները արեցի։ Այլ կերպ ասած, այդ բոլոր խոսքերը ես եմ վերաբերում է Տեր Հիսուս Քրիստոսին։ Շատ հետաքրքիր ձևով Հովանու ավետանում լույսը եւ խավարը, ցերեկը եւ գիշերը մշտական հակադրության մեջ են դրված։ Սերտողությանս արդյունքները ձեզ ներկայացնեմ։ Հովանու 3 գլուխ։ Նիկոդեմոսը օրվա որ ժամանակ, չեմ հարցնում, որ ժամին, որտեվ եթե ասենք որ ժամին, ուղղակի ժամ պիտի պատասխանեք։ Որ ժամանակ եկավ Տեր Հիսուսին հանդիպելու, 3 գլուխ 2 համար, գիշերով եկավ, խավարով եկավ, հանդիպեց կենաց լույսին, եւ այդ հանրահայտ խոսակցության ժամանակ թեև Նիկոդեմոսը ըմբռնելու դժվարություններ ուներ, բայց հետո մենք տեսնում ենք, որ այդ խոսքերը նրան լուսավորելու միջոց դարձան ապացույցը Հովանու 19 գլուխ 39 համար։ Սա գործնական հավատքի արտահայտություն է։ Նիկոդեմոսը Սիմեոն Կյուրենացու հետ միասին ինչ բերեցին 100 լիտր զմուրս եւ հալվայի խառնուրդ շատ մեծ գումար էին ծախսել այդ բանի համար, որպեսզի Հիսուսի մարմինը զմրսեին։ Հաջորդը Հովանու 3 գլուխ 19-ից 21 համարները։ Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ, որ լույսը, արևի լույսը, ում է վերաբերում, Տեր Հիսուսին միայն, ում մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, այլ կերպ ասած, ում ավելի սիրեցին, սատանային, քանզի իրենց գործերը չար էին, վասնզի ամենով, որ չարը կգործե, անիկա լույսը կատե, եւ լույսի քով չի գար, որպեսզի իր գործերը չհանդիմանվին, բայց նա որ ճշմարտությունը կգործադրե, լույսի քով կգա, որպեսզի հայտնի լա թե իր կատարած գործերը Աստծով եղան։ Այս խավարի իշխանը սատանան մարդկանց մտքերը կուրացրել է, որ Քրիստոսի ավետանի փառած լույսը, որը Քրիստոս իր անձը մարդկանց սրտերի մեջ չծագի։ Ներկայիս աշխարհը շատ լուսավոր է։ Գիշերային լուսավոր քաղաքներ, հա? Ամենուրեք լույսեր, Լաս Վեգաս, աշխարհի բոլոր անկյուններից ձգտում են, որ գան այդ աշխարհի ամենալուսավոր քաղաքը, ինչ անուն ունի, Sin City, թեև լուսավոր է կոչում, բայց մեղքի քաղաքն է, այն ամենախավար քաղաքն է, որովհետև ամենաշատ խավարի գործերը այնտեղ են կատարվում։ Այս աշխարհը լույս չունի, սակայն Հիսուս լուսավորում է ամենամութ եւ խավար անկյունները։ Նախ եւ առաջ մարդու միտքը, սիրտը, նաեւ նրա միջավայրը, ինչպես այդ լուսավորված մարդկանց միջոցով։ Եկեք կարդանք Հովանու 6-րդ գլխից 16-17 համարները։ Իրիկունը իր աշակերտները ծովեզերք իջան, նավը մտնելով ծովի անդի կողմը Կափառնայում գացին, արդեն մութը կոնխեր էր, բայց դեռ Հիսուս իրենց եկած չէր, եւ այդ պատմությունը գիտեք։ Հիսուս նրանց ջրի վրայով քայլելով եկավ եւ նրանք ինչ եղան, վախեցան, մութը իր հետ բերում է նաեւ վախ։ Վախեցած աշակերտներին Հիսուս ինչ ասաց, ես եմ, մի վախեցեք։ Որտեղ որ Հիսուսի ներկայությունը կա, այնտեղ վախը, խավարը անհետանում են այնտեղից։ Հիսուսի ներկայությամբ
լույսն է գալիս։ Երբ Տեր Հիսուս իր հերթական հրաշքն էր անում, մորից ծնված կույրին պիտի բժշկեր, կողքից հարցնում էին. այդ կույրի մեղքն է, որ ինքը կույր է, թե ծնողների մեղքն է։ Հիսուսը ինչ պատասխանեց։ Ոչ նրա, ոչ էլ ծնողների, ապա որ սրանով հայտնի լինի Աստծո գործերը։ Եվ այդ մասին կկարդանք Հովանու 9-րդ գլուխ 4-5 համարները։ Քանի որ ցորեկ է, պետք է որ զիս ղրկողի գործերը գործեմ։ Գիշերը կգա, երբ մեկը չի կրնար գործել։ Քանի որ աշխարհի մեջ եմ, աշխարհի լույսն եմ։ Հիսուս ինքն է վկայում այս մասին։ Տեր Հիսուսի սիրելի միանձնավորություն Ղազարոսը հիվանդ էր, հետո ինչ եղավ։ Հետո ննջեց։ Հիսուս իր աշակերտներին վերցրեց եւ գնաց, բայց արդեն 4 օր անցել էր։ Ինչ տեղի ունեցավ։ Հրաշք։ Հիսուս 4 օրվա մեռած Ղազարոսին ասաց. Ղազարոս դուրս ելիր, եւ նա կապանքներով փաթաթված դուրս ելավ։ Հրաշքը տեղի ունեցավ։ Բայց միջ այդ իր աշակերտներին հետեւյալն էր ասել։ Հովանու 11-րդ գլուխն է 9-10 համարներ։ Եթե մեկը ցերեկով քայլի չի սահի, որտեղ իր արջևը կտեսնի, չէ։ Վասնզի այս աշխարհի լույսը կտեսնի։ Իսկ եթե մեկը գիշերը քայլի, կսահի, վասնզի իր հետ լույս չկա։ Երբ որ խոսքը վերաբերում է լույսին կամ խավարին որպես ֆիզիկական երևույթ, բայց սրա մեջ մենք պիտի տեսնենք հոգևոր խորհուրդը հետևյալն է եւ փոխաբերական իմաստով, որ լուսո որդիները, ովքեր են լուսո որդիները, ովքեր շատ լուսի տակ են մնում, արևի տակ, հա, նրանք ովքեր որ ճշմարիտ ապաշխարությամբ Քրիստոսի լույսը իրենց մեջ են առել Սուրբ Հոգու ձեռքով, լուսավորված են։ Այդպիսիների համար կարևոր չէ, ցերեկ է կամ գիշեր է, նրանք մշտապես լուսավորված են, բայց այս աշխարհի մարդիկ, անգամ եթե ցերեկով է, նրանք խավարով խավար են, որտեղ իրենց ներսը խավար է։ Տեր Հիսուսի այս ասածների հիմնավոր ապացույցը գտնում ենք Հովանու 12-րդ գլխում։ Ուշադրություն դարձրիք, Հովանու ավետանի էջերով ճանապարհորդում ենք։ Հովանու 12-րդ գլուխ 35-36 համարները։ Հիսուս Սավանոց, քիչ մը ատենալ լույսը ձեզի հետ է։ Քանի որ լույսը ունի, քալեցեք, որ չլա թե մութը ձեր վրա հասնի, վասնզի խավարի մեջ քայլողը չի գիտեր թե ուր կերթա։ Քանի որ լույս ունիք, հավատացեք այն լույսին, որպիսի լուսո որդիներ լինեք։ Լույսը ձեզ հետ է։ Տեր Հիսուս Քրիստոս ձեզ հետ է։ Ինչ ողբալի են այս աշխարհի մարդիկ, խավարի մեջ են, խավար միտք, խավար սիրտ, խավար ճամփաներ, նրանց գնացած գերեզմանն էլ խավար է, եւ այդ գերեզմանի վրա լույս իջնի, ինչ տգետ խոսք է սա։ Եվ այդպիսիները երբեք թող իրենց չմխիթարեն, անգամ ծաղրում են ասելով, որ ոչինչ, որ դժոխք գնանք, այնտեղ կրակի լույսերը կա։ Այն էլ խավար է, որտեղ այնտեղ ինչ կա, այնտեղ կա լաց եւ ակրանների կրճտոց, ցավ ու տառապանք, հավիտյանս հավիտենից եւ փրկող մեկը չկա։ Լույս եւ խավար ամեն մարդու առջև ընտրության հնարավորություն է դրված։ Լույսը Տեր Հիսուս Քրիստոսն է, խավարը այս աշխարհի իշխանն է։
Ում եք ընտրում։ Այստեղ նստածները գիտեմ, ձեր ընտրությունը վերջնական է, 100%-ով է։ Մենք ընտրել ենք Հիսուս Քրիստոսին։ Սիրելի հայրենի, քո ընտրությունդ ո՞րն է։ Դու ում ես ընտրում։ Հուդան ընտրեց խավարը։ Հիսուս երբ որ իր աշակերտներին ասաց, որ ձեզանից մեկը ինձ պիտի մատնի, աշակերտները տարակուսեցին։ Իրենց մեջ մտածելով, ով է այդ անձնավորությունը։ Ամենաշատը ով այդ ամենից խառնվեց իրար, անպայմանորեն Պետրոսը պիտի լինի։ Հիսուս պատառը թրջեց եւ Հուդային տվեց, եւ Հուդան անմիջապես դուրս եկավ, ասաց, գնա, ինչ որ պիտի անես, շուտով գնա արա։ Եվ նշված է, որ ինչ ժամ էր, գիշեր էր, Հովանու 13-րդ գլուխ 30 համար, որտև այդ կատարված գործը խավարի գործ էր, մեղք էր կատարվում, մատնություն էր իրականանում, գիշերով եղավ։ Հովանու 21-րդ գլուխ, Հիսուսի հարությունից հետո աշակերտները ամենայն զորությամբ լցվեցին Տիրոջ գործին, այդպես է, գոնե մի օրինակ ունենք, որ այդպես չէ։ Պետրոսը, որ ամենաավագն էր եւ պետք է որ ինքը մյուսներին առաջնորդեր Տիրոջ առաքելության մեջ, ասաց ես գնում եմ ձուկ բռնելու։ Մի քանիսներ էլ իր հետ միացան եւ գնացին ձուկ բռնելու, ամբողջ գիշեր փորձեցին որսալ եւ որևէ ձուկ չբռնեցին։ Հիսուս այդ ձկնորսներին, մեծամասնությունը ձկնորսներ էին, կանչել էր ձուկ որսալու, ինչ ասաց, երբ որ կանչեց, ասաց, այսուհետև մարդ պիտի որսակ, Աստծո թագավորության համար։ Ուրեմն նրանք իրենց գլխավոր առաքելությունից շեղվել էին եւ նորից իրենց մարմնավոր հին գործին էին գնացել։ Տեր Հիսուս նրանց ասաց. այդ ժամանակը, որ ես ձեզ հետ էի, որևէ բանի կարոտություն ունեցաք, ասեցին ոչ չունեցանք։ Բա ինչ եք անում այս նավակի մեջ։ Եկել եք նորից ձուկ որսալու եւ գրված է առավոտ էր եւ Հիսուս ասաց ուրկանը նավի աչքոմը նետեցեք եւ ինչ տեղի ունեցավ 153 խոշոր ձկներ բռնվեցին, որ ներկայացնում է ավետանի մեջ 153 նշված օրհնությունները։ Ուրեմն ցերեկվա գործերը, լույսի գործերը, Աստծո փառքի գործերը։ Մենք մշտապես նշել ենք, որ ծայրահեղությունների չպիտի հասնենք, ասելով, որ ես կանչված եմ Աստծո գործի մեջ ծառայություն անելու։ Շատ լավ է, հրաշալի է, բայց երբեք մի մոռացի, որ երկրավոր պարտականություններ էլ ունես, ընտանեկան պարտականություններ, որ պիտի կատարես, այլապես, եթե չես կատարում, նմանվում ես, առաջի Տիմոթեոս 5:8, անհավատից ավելի վատը կլնես, եթե այդպես վարվես։ Ուրեմն, ամեն բան իր ժամանակին, Սուրբ Հոգու ներգործությունը գալիս է այն ժամանակ, երբ որ իսկական ժամանակն է գործելու։ Ոչ թե մենք մեզնից մտածենք, որ Տիրոջ համար պիտի վազենք աջ ու ձախ, սպասի, կարևոր է դա, որովհետև Տեր ասաց, ոմանք վազում են, ես նրանց չղրկեցի, սպասի միջև Տիրոջ ներգործությանը։ Աստծո մեզ իր թագավորությանը կանչելու գլխավոր առաքելությունը պիտի լավ հասկանանք։ Լուսո գործեր, Տիրոջ գործեր։ Ավետարաններում բազմաթիվ անգամ գտնում ենք երկրավոր խավարը եւ լույսը ներկայացված եւ բոլորն էլ հակադրության մեջ են, որովհետեւ որտեղ լույս կա, խավար չի կարող լինել այնտեղ։ Ինչու համար։
որպեսզի իրական հոգևոր լույսը ներկայացվի։ Հիսուս ասաց. ես եմ աշխարհի լույսը, աշխարհը լուսավորող լույսը։ Լավ, ինչպես հասկանանք, արդյոք Հիսուս ներկայացրեց իրեն որպես արեգակին փոխարինող։ Երբեք։ Արեգակը իր գործը շատ հրաշալի ձևով անում է, արեգակը իր ելնելու եւ մայր մտնելու ժամանակը շատ լավ գիտի, եւ մանավանդ հարավային Կալիֆոռնիայում, Հայաստանում եւ միջին արևելքում, որտեղ արևաշատ է, մենք տեսնում ենք արեգակի կատարած հրաշալի գործը։ Բայց Տեր Հիսուսի ասածը մարդկության լույսը անհատապես, եւ դրա համար ինչ է պետք, որ մեկը ինք իրեն Տիրոջը հանձնի, այդ ժամանակ Տերը նրա միտքը, սիրտը, ամբողջ էությունը կլուսավորի, նրա կուրացած հոգևոր աչքերը կբացվեն, միջև որ արեգակը ձեր սրտերի մեջ ծագի։ Օրհնյալ են բոլոր նրանք, ովքեր որ ունեն այդ լույսը իրենց մեջ։ Հիմա խոսեցինք լույսի մասին, բայց մարդու համար ամենակարևոր բանը ի՞նչն է։ Կյանքը առաջնահերթ։ Հիմա այս նշված, խոսված լույսը որ չափով է առնչվում կյանքի հետ։ Մենք կարող ենք ասել, այո, առնչվում է, եւ դա հիմք ընդունենք մեզ համար, եւ այդպես առաջնորդվենք։ Մեծ ընդհանրություններ կա լույսի եւ կյանքի միջև, սակայն ինչ որ խոսում ենք, ինչ գաղափար որ բերում ենք, լավագույնը Աստծո խոսքի ապացույցով։ Եվ դրա համար նորից դիմում ենք Հովանու ավետանին եւ առաջի գլուխ 1-9 համարները սկզբեներ բանը մեծատառով Աստծո բանականությունը եւ բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր, բոլորն էլ մեծատառով է գրված։ Նա սկզբից Աստծո մոտ էր, աղանդավորներ, այդ տգետներ, այս մեկ համարը ջախջախում է ձեր ռասսալական բոլոր վարդապետությունները։ Սկզբից էր բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր։ Նա սկզբից Աստծո մոտ էր, ամեն բան նրանով եղավ, ինչ որ տեսնում ենք, երկրի վրա, երկնքում, մոլորակները, ամեն բան, ամբողջ տիեզերքը։ Եվ առանց անոր բանը չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր եւ լույսը խավարի մեջ կլուսավորեր եւ խավարը զանիկա չճանաչեց։ Ինչ հրաշալի ձևով կյանքը եւ լույսը ներկայացվեց այստեղ։ Շարունակենք։ Աստծմեղ ղրկված մարդ մկար, ում անունը Հովանես էր, Հովանես Մկրտիչն էր, նա վկայության համար եկավ, որպիսի լույսի համար վկայի, որպիսի ամենք անոր միջոցով հավատան։ Ինքը չէր այն լույսը, հապա եկավ, որպիսի լույսի համար վկայի։ Ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե։ Այստեղ մեր կարդացած լույսը մեծատառով էր գրված։ 3 համարի մեջ 4 անգամ մատնանշելով Տեր Հիսուս Քրիստոսին։ Կյանք բառը վերագրված է Տեր Հիսուսին 36 անգամ։ Ինչպես Հիսուս ասաց, ես եմ կյանքը, 36 անգամ կգտնեք այդ մասին գրված։ Աշխարհում որքան մարդ է ապրում։ Այս բանի խոսում ենք 100,000-ներ ավելանում են։ 7.8 միլիարդ բիլիոն մարդ է ապրում աշխարհում։ Շնչում են, քայլում են, աշխատում են, բիզնես են անում,
լավ եւ վատ ու չար գործեր են անում, տարատեսակ զբաղումներ ունեն, ճանապարհորդում են, ամեն տեսակ բաներով զբաղվում են։ Այդ նշված թվից որքանները կյանք ունեն, Աստծո խոսքից հեռու մեկը անպայմանորեն կասի, ինչ տարօրինակ հարցում եք տալիս, դե մարդը եթե շնչում է, քայլում է, աշխատում է, ուրեմն կյանք ունի։ Բայց Աստված ասում է ոչ, այդ մարդիկ քայլող դիակներ են, որովհետև իրենց մեջ կյանք չունեն։ Նրանք միայն մարմնով են կենդանի, բայց իրենց էության մեջ նրանք մեռած են։ Հիսուս ասաց, ես եմ հարությունը և կյանքը, Հովհաննես 11:25 համար։ Հիսուս կյանքն է, մեկը Հիսուսին ունի, կյանք ունի, ով որ Հիսուսին չունի, կյանք չունի, թեև քայլում է, այդ նշված բաները լավ էլ բիզնես է անում։ Այս աշխարհի որդիները, Աստծո որդիներից ինչ են, ավելի ճարպիկ են, ավելի խորամանկ են, այս աշխարհի սկզբունքներով ավելի խելացի են, հա? Բայց այս աշխարհի համար հիմար կոչվածը Աստծո համար իմաստուն է, որովհետև մենք կյանքն ենք գտել, որովհետև մենք լույսն ենք գտել, և դա անձնավորություն է։ Նրա անունը Հիսուս Քրիստոս է, օրհնյալ է այդ անունը հավիտյանս հավիտենից։ Հիսուս նաև շարունակեց ասելով. Եթե մեկ ինձ հավատա ճշմարիտ ապաշխարությամբ, անկեղծությամբ գա ինձ դիմի, նրա մեղքերը կսրբվեն, նա Աստծո որդի կդառնա այս կյանքի մեջ և հավիտենական կյանքին կտիրանա։ Կյանքը մարդկանց լույսն էր ու մարդիկ չեն հավատում։ Եկեք ամենապարզ ձևով ներկայացնենք Քրիստոս որպես լույս։ Բանալին Հովհաննու 1:1 համար։ Սկզբից էր բանը, Աստծո բանականությունը, իմացականությունը, որ մարդկային մարմնի մեջ հայտնվեց։ Աստված մարդկային հասարակության մեջ եղավ։ Տեսան, շոշափեցին, խոսեցին, չէ՞։ Ինչ է կոչվում դա։ Էմանուել, Աստված մեր մեջ, Աստված մեզ հետ։ Իսկ Ադամորդին, ինչպես այդ աստվածային լույսին հաղորդակցի, մեկ միջոց կա, ընդունի Աստծո զոհը, նրա որդուն, Հիսուս Քրիստոսին, այլ կերպ ասած, ընդունի զոհվողին, ով հոժարակամ իր երկնքի փառքը թողեց, ծառայի կերպանքով աշխարհ եկավ, չարչարանքով իր կյանքը զոհեց, իր թանկագին սուրբ արյունը թափեց խաչի վրա, որպեսզի պիղծ մարդիկ, այդ աշխարհի բոլոր մարդիկ, այս կտրվածքով այդպիսին են, թող որը մեկ անակնկալի չգա և հանկարծ չասի, որ այսինչ մագդիրներ են մեզ ինչպես։ Մարգարեական խոսքը կա, ասում է, որ մարդու սիրտը ամեն բանից չար և խիստ խաբեբայ է, եթե մարդու սիրտը այդպիսին է, ինչպես կարող է նա լավ լինել։ Ուրեմն աստվածային լույսի ներքո, երբ որ քննում ենք, տեսնում ենք մարդկային բնությունը և առաքյալը ասում է, որպեսզի դուք ձեր անձերից զզվեք, ձեր ադամական բնությունը տեսնելով։ Ուրեմն ինչ է կարևոր, որ մեկը այդ զոհը ընդունի, գա Տիրոջը ճշմարիտ ապաշխարությամբ և Հիսուս նրան պիտի ընդունի, նրա մեղքերը պիտի սրբվեն, Հիսուս նրան պիտի լուսավորի։ Այցելությունը Սուրբ Հոգով է կատարվում։ Եփեսացիս 1:1 ասեք 13 համար։ Եվ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է, մինչև սպասենք, որ այդ ժառանգությանը տիրանանք, որ խոստացված է մեզանից ամեն մեկին։
Կյանքը մարդկանց համար լույս էր 7.8 միլիարդ բնակչություն 5%-ից պակասն են, որ ունեն այս լույսը, ունեն այս կյանքը։ Գիտեք, որքան քրիստոնյա կոչվածներ կան աշխարհում։ 2.5 միլիարդ բիլիոն այդքան քրիստոնյա կոչվողներ, բայց ոչ քրիստոնյաներ, ամբողջ Եվրոպան համարվում է քրիստոնյական երկրներ, բացառությամբ Ալբանիայի, ասենք, Արևմտյան կիսագունդը, Միացյալ Նահանգներով, Կանադայով, միջև Լատինական Ամերիկա, 2.5 միլիարդ, մի զարմացեք, նրանց 5%-ից պակասն է, որ այս կյանքը ունեն, այս լույսը ունեն, որ ճշմարիտ քրիստոնյաներ են։ Մենք նայենք մեր ազգին, ամբողջ աշխարհում որքան ենք 10 միլիոն, Աստված տա 20-30 լինենք, քիչ ենք, 10 միլիոն, բայց քննենք, տեսնենք, առաջի քրիստոնյա կոչվող ազգը, պետականորեն ընդունած, մենք ինչ վիճակի մեջ ենք գտնում։ Մոտարապես 20%-ը աթեիստներ են, հեթանոսներ են, իրենք իրենց հեթանոս կոչողներ, բուդդիստներ են, Կրիշնա գիտակցության հետևողներ են, միայն 80%-ն են իրենք իրենց կոչում քրիստոնյաներ, սակայն քրիստոնյա չեն, որտև այս լույսին, աստվածային հաղորդ չեն։ Ինչպես կարող են հաղորդ լինել, երբ որ մի ստվար մարդկության խումբ հայության մեջ զբաղվում են գուշակությունով, բաժակ նայելով, բախտ բացելով, մոմ թափելով, հորոսկոպով, աստղագուշակությամբ, սև և սպիտակ մոգությամբ, կախարդությամբ, ոգեկանչությամբ և շատ ուրիշներ, ովքեր որ իրապես չարին են ծառայում ուղղակիորեն։ Այդպիսիները ամբողջ էությամբ խավար են, Աստծո առջև մեռած են, անիմաստ ծեսերով խաբված են։ Եվ զարմանալի չէ, որ մահացածի համար պիտի ասեն գերեզմանիդ վրա լույսին շնի, լույսերի մեջ մնաս, Աստված հոգին լուսավորի։ Եթե նրա ողջ եղած ժամանակ այդ լուսավորումը չի ունեցել, այսինքն Քրիստոս հոգիով իր մեջ չի եկել և չի լուսավորել, արդեն ուշ է, դրա համար ասում ենք, ով հայորդի, դու տես, որ դու էլ չուշանաս, այսօր է փրկության օրը, Աստծո խոսքը երբ որ լսում ես, սիրտդ մի խստացրու, ամենակարևորը քեզ իմաստունի տեղ մի դիր։ Մենք էլ մի ժամանակ քուք կարգավիճակը ունեինք, այդպես ենք մտածում, բայց երբ որ Տիրոջը եկանք, տեսանք, որ միակ իմաստությունը երկնքից է գալիս, իր խոսքի միջոցով է, որ կարող ենք ունենալ։ Հետևաբար, դու այսօր կարող ես աստվածային լույսով լուսավորվել, դիմի լույսի միակ աղբյուրին, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Հրավիրի կյանքիդ մեջ, անկեղծությամբ և կտեսնես, ինչ տեղի կունենա կյանքիդ մեջ, իրական կյանքի իմաստը կիմանաս, երջանկություն ձեռք կգցես աստվածային։ Նրանք, ովքեր որ ընդունել են այս լույսը, այս կյանքը, հետևյալ համարը Աստծո խոսքից ճիշտ մեզ է վերաբերում, և դրա հետ միասին Աստված մեզ տալիս է պատվիրան, որ գոհունակ սիրտ ունենանք, Կողոսացիս 1:12 համար, գոհանալով Հայր Աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից անելու արժանացրեց, այսինքն նրանք, ովքեր որ արդեն գնացել են, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից, սատանայի, և իր սիրելի որդու թագավորությունը փոխադրեց անցյալ կատարյալ վիճակ, արդեն կատարված է։ Մենք այդ թագավորության մեջ ենք, մինչև որ տեսանելի թագավորությունը
հայտնվի։ Պետրոս առաքյալը իր առաջին թանրական թղթում 2-րդ գլուխ 9 համար գրում է, որ դուք ընտիր ցեղեք թագավորական քանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ ինչ անեք, որ հռչակեք նրա առաքինությունները, որ մեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց։ Այդ որ առաքինությունների մասն է խոսքը, մեծագույն աստվածային առաքինության իր սերն է, Աստված համակ սեր է, որ Աստված նաև գթած, ողորմած, սուրբ, ճշմարիտ եւ արդար Աստված է, քաղցր, բարի, հավատարիմ Աստված է։ Մեկ անգամ եւս կրկնենք, Աստված արդար Աստված է։ Եվ իր արդարությունը հավասարակշռում է իր սիրուն։ Աստված որքան որ սեր է, այդչափ նաև արդար է։ Աստված իր անձրևներն է բերում համայն մարդկության համար, իր արևն է ծագեցնում համայն մարդկության համար, այսինքն չի առանձնացնում սրանք հավատացյալ են, նրանք ոչ, բայց Աստված փափագում է, որ մարդիկ իրեն գան։ Հետևաբար երբեք մի խաբվեք այն հանգամանքով, որ Աստված սեր է, ինչ էլ որ լինի սեր է։ Այո, սեր է, բայց եթե դու մերժում ես նրա որդու կատարած փրկագործությունը, թափված այդ թանկագին արյունը, դու ոտնակոխ ես անում այն։ Հետևաբար պատրաստվի, որ դատաստան է գալու քեզ համար եւ այդ դատաստանի ճողոպրել չի լինի։ Wake up call։ Արթնանալու կոչ բոլորին։ Եկեք կարդանք Թեսաղոնիկեցիներին գրած Պողոս առաքյալի 2-րդ նամակից առաջի գլուխ 7-ից 11 համարներ։ Տեր Հիսուս երբ որ երկնքից հայտնվի իր զորավոր հրեշտակներով, բորբոքած կրակով վրեժ պիտի լուծի նրանցից, որոնք Աստծուն չեն ճանաչում եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում։ Այս ավետարանը մարդկանց ինչ պատգամ է տալիս, ամենակարևոր մեծագույն պատգամը սա է, որ դու ով մարդ արարած մեղավոր ես, քու ծնունդով մեղավոր ես, որպես մեղքի արդյունք պիտի գնաս դժոխք, բայց Հիսուս քեզ համար խաչի վրա խաչվեց, իր արյունը թափեց, որպեսզի նրան հավատալով մեղքերդ ներվեն։ Այսքան բան։ Որոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով եւ պիտի վտարվին Տիրոջ երեսեն եւ նրա զորության փառքեն, երբ ինքը գա փառավորվի իր սուրբերի մեջ եւ հիանալի լա բոլոր հավատացյալների մեջ, վասնզի մեր վկայությանը հավատացիք այն օրը, Թեսաղոնիկեցիները հավատացել են։ Փառք Աստծո, իմ սիրելի եղբայրներից եւ քույրերիս համար այստեղ նստած եւ աշխարհի բոլոր անկյուններում նրանք ովքեր որ Տեր Հիսուսին անկեղծ սրտով կսիրեն եւ որպես Տեր եւ Փրկիչ կկանչեն։ Աստծո հետ խաղալ չի լինի։ Սարսափելի բան է կենթանի Աստծո ձեռքը ընկնելը։ Կենաց լույսի Տեր Հիսուսի աշխարհ գալով եւս մեկ մարգարեություն իրականացավ։ Եսայի 9-րդ գլուխն է, առաջի երկու համարները Մատթեոս ավետանիչը վերցրել այդտեղից եւ գրել է հետեւյալը Մատթեոս 4 գլուխ 14-ից 17 համարները Որպիսի կատարվի Եսայի մարգարեի միջոցով ըսված խոսքը Զաբողոնի երկիրը ու Նեփթաղիմի երկիրը ծովու ճամփով Հորդանանի անդիի կողմը հեթանոսների Գալիլեան Խավարի մեջ նստող ժողովուրդը մեծ լույս տեսավ եւ լույս ծագեցավ անոնց, որոնք մահվան երկրի շուքին մեջ կնստեն։ Այս աշխարհը այդ մեծ խավար տեղն է։ Հիսուս Քրիստոս Աստվածային լույսը բերեց, հավիտենական կյանքը բերեց։ Անկե հետո Հիսուս սկսավ քարոզել եւ ասել. Ինչ քարոզեց Հիսուս։ Ապաշխարեցեք վասնզի երկնքի թագավորությունը մոտեցած է։ Այս կոչը ապաշխարության
վավերական է նաև այսօր։ Կոչը մենք ենք բերում, բայց կարդացինք Տեր Հիսուսը ինքը ապաշխարության կոչ արավ։ Մատթեոս 5-րդ գլխում հանդիպում ենք հետևյալին։ Տեր Հիսուս ասաց հետևյալը, որ ճրակը չեն վառում ու գրավանի տակ դնում։ Այսինքն սեղանի տակ չես դնի։ Ճրակը երբ որ վառեցիր, բարձր տեղ կդնես։ Աշտարակի վրա կդնես, որպեսզի 4 բոլորը լուսավորի։ Այնպես էլ նրանք, ովքեր որ Քրիստոսի լույսով լուսավորվեցին, այդ լույսը պետք չէ որ մեր մեջ պահված թողնենք, այլ այս խավար աշխարհի մեջ այն պիտի լուսավորի։ Ինչպես մեր շրթունքների դավանությամբ մարդկանց առջև, ամենայն խորագիտությամբ եւ իմաստությամբ, որ չլինի այնպես, որ մենք Աստծո մարգարիտները խոզերի առջև թափենք, այլ կերպ ասած, աղոթքով, Սուրբ Հոգու առաջնորդությամբ այդ սերմերը պիտի ցանենք։ Եսայի մարգարեն հետևյալը գրեց 2700 տարի առաջ է գրված, մեզ համար այսօր այն պատվիրան է։ Եսայի 2:5 Եկեք Տիրոջ լույսով քայլենք։ Ասել է թե Քրիստոսով քայլենք, ասել է թե իր խոսքի համապատասխան քայլենք, ասել է թե այդ խոսքով ապրենք։ Շատ ու շատ հավատացյալների համար սիրված այս համարը կա, Սաղմոս 27:1 Տերն է իմ լույսն ու փրկությունը, ես ումից եմ վախենում, Տերն է իմ կյանքիս ապավենը, ես ումից եմ դողում, հետևաբար սիրելի Աստծո որդի, երբեք ոչինչից եւ որևէ մեկից չվախենաս, որովհետեւ Աստված մեզ վախի հոգի չի տվել, այլ զորության հոգի է տվել։ Այդ զորությունը Աստծուց է գալիս։ Նա մեզ Քրիստոսով լուսավորեց եւ փրկություն բերեց։ Երկ ունենք գրված այս տողերով շատ հրաշալի է։ Ուրեմն այսպիսի համարները անգիր անենք, մեր ականջներին օղանենք, երբ որ պարագաները գա, այն գործադրության մեջ դնենք։ Տեսեք Միքիա մարգարեն կյանքի իրավիճակների համար այսպիսի մի վստահություն ուներ, կարդանք Միքիա 7-րդ գլուխ 8 համարը։ Ով իմ թշնամիս ին վրա մի խնդար, եթե ընկնեմ, պիտի ելնեմ, թեև խավարի մեջ նստեմ, Տերը ինձ լույս պիտի տա։ Օրհնյալ է Տիրոջ խոսքը, օրհնյալ են Տիրոջ գործերը։ Հովհաննես առաքյալը ամենաշատը խոսեց լույսի մասին, եւ ոչ միայն իր ավետանի մեջ, այլ նաեւ ընդհանրական թղթերում երկու տեղից կկարդանք, առաջին ընդհանրական թուղթ, առաջի գլուխ 5-ից 7 համարները, Ասիկայի այն պատգամը, որ իր մել լսեցինք եւ ձեզ կիմացնենք, թե Աստված լույս է եւ նրա մեջ բնավ խավար չկա։ Եթե ասենք թե անորետ հաղորդակից ենք ու խավարի մեջ պտտենք, սուտ կխոսենք եւ ճշմարտությունը չենք ըներ։ Հապա եթե լույսի մեջ քայլենք, ինչպես անիկա լույսի մեջ է, իրար հետ հաղորդակից կլանք եւ անոր որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքեն կսրբե։ Այլ կերպ ասած, երբ որ լույսի մեջ ենք, մեր մեղքերը, հանցանքները, սխալները ի հայտ է գալիս եւ այն ժամանակ մենք Տիրոջ առջև խոստովանություն ենք անում եւ Հիսուս Քրիստոսի արյունը մեզ բոլոր մեղքերից սրբում է։ Մարդիկ ինչու չեն ուզում գան լույսին, որտեղ իրենց գործերը խավար են, չար են, եթե լույսին գան, պիտի հանդիմանվեն, իրենց ուրիշ բան չի մնում խոստովանել, բայց չեն ուզում այդ բան անել։ Գիտեք, Աստծո առջև խոստովանողը զորավոր է։ Քաջություն է մեղքերը խոստովանել։ Իսկ ովքեր որ չեն խոստովանում, նրանք վախկոտ արարածներ են։
Նաև առաջին թանրականի երկրորդ գլուխ 8-ից 11 համարները խրատական եւ հանդիմանական է, կարդանք. Դարձյալ նոր պատվիրանը կգրեմ ձեզ, որ ճշմարիտ է անոր մեջ եւ ձեր մեջ, վասնզի խավարը կանցնի եւ ճշմարիտ լույսը արդեն կերևա։ Նա որ կսե թե ես լույսի մեջ եմ, ուր եղբայրը ատ է, նա տակավին խավարի մեջ է։ Նա որ իր եղբայրը կսիրե, լույսի մեջ կբնակի եւ իր մեջ գայթակղություն չկա, բայց նա որ իր եղբայրը կատե, խավարի մեջ կքայլե եւ չի գիտեր ուր կերթա, վասնզի խավարը նրա աչքերը կուրացրել է։ Սիրելի եղբայրս եւ քույրես, եթե այս պահին կա կյանքիդ մեջ անձնավորություն, ում որ դու ատում ես, Աստվածային սիրո մեջ թող այդ ատելությունը չքանա, թող հալվի գնա։ Դու գիտեք ինչեր է հասկանալի է։ Մենք անցյալ անգամ խոսեցինք, որ Աստված ամեն բանի համար վրեժխնդիր է։ Դու չներելու աղտից ազատագրվի, որպեսզի այն քեզ երբեք չտանջի։ Եվ մնացած արդեն Տիրոջ գործն է։ Ուրեմն, որպեսզի գործնականորեն Աստծո լույսով որդիները լինենք, նաև շատ կարևոր է, որ մենք ներենք։ Եփեսացիս 5:8 ասում է. լույսի որդիների պես քայլեցեք, այսինքն ապրեցեք։ Պիտի գա մի ժամանակ, երբ որ ճշմարիտ հավատացյալները պիտի տեսնեն, որ այլևս խավար չպիտի լինի, եւ պիտի իրականանա մարգարեական հետեւյալ գրությունը, ինչպես Եսային գրեց 60-րդ գլուխ եւ 20 համար։ Քո արևը այլևս մայր չի մտնի։ Հիմա արևը մայր է մտնում, չէ՞։ Բայց ասում է, քո արևը այլևս մայր չի մտնի եւ քո լուսինը չի խավարի, այլ Տերը պիտի լինի քո հավիտենական լույսը եւ քո սքի օրերը պիտի վերջանան։ Երբ այն տեղի կունենա, երբ որ այլևս խավար չլինի, երբ այլևս խավար չի լինի, երբ որ Տեր Հիսուս նորից հայտնվի։ Այսօրվա նյութը պիտի ավարտենք հայտնության մի քանի համարներով, այն ինչի մասին գրված է, դրա նախադեպը դեռ չկա, չի եղել, նոր պիտի լինի։ Նորից գրողով է Հովհաննես առաքյալը, հայտնության 22-րդ գլուխ 23-ից 25 համարները։ Այստեղ ներկայացվում է Վերին Երուսաղեմը, իր ամբողջ փայլով եւ փառքով։ Աստված այդ չափ տվեց մեզ հասկանալու, որ չափ մեր ըմբռնողականությունը կարող է վերցնել։ Բայց երբ որ մենք գնանք այնտեղ, այնպիսի բաներ պիտի տեսնենք, որ երբեք դրա մասին անգամ գաղափար չունենք։ Եվ այսպես կարդում ենք Հայտնություն 21-րդ գլուխ 23-ից 25 համարները։ Քաղաքը արևի եւ լուսնի պետք չունի, որ զանիկա լուսավորեն, վասնզի Աստծո փառքը զանիկա կլուսավորե եւ նրա ճրակը գառնուկն է, եւ փրկված ազգերը անոր լույսով պիտի քայլեն, ու երկրի թագավորների ինձ փառքն ու պատիվ անոր մեջ պիտի բերեն, անոր դռները ցորեկը պիտի չգոցվին, վասնզի հոն գիշեր այլևս չի լինելու, պիտի գա այդ օրը, համբերությամբ սպասենք, միջև որ այդ օրը գա, իսկ միջ այդ մեզ պատվիրված է, որ այս խավար աշխարհի մեջ մենք աղ ու լույս լինենք եւ լուսո որդիների նման ապրենք մեր կյանքը։ Աստված մեզանից ամեն մեկին թող իմաստություն տա այդպես ապրելու եւ այդպես քայլելու, որ ամեն բանի մեջ փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին հավիտյանս ամեն։ Տերը օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին ամեն։